Hayastan'la yer Azerbaycan'la Gıdım ve Rusastan'la Azbetsyan, Gürdüm, Averişat, Kan, Fransiyayı ve Amerika'yı. Yev yerku yerlerine Azkanı'nın or Rusastan'ı inmiş notuçunu kavalı ameli efektifliğine Kan, Fransiyayı, Kan, Amerika'yı. Ինչ ակնկալիքներ ունենանք այդ հանդիպումից, սամանային ես լարվածությունը կմեղմվի դրա արդյունքում, թե ինչպես ազատամարտիկներից մեկն ասաց, նախագահը Սոչիից կգա պատերազմի բոթով։ Չէ, իհարկե կմեղմվի ինչ-որ չափով, որովհետև միջազգային հանրության ճնշումը շատ բարձր է, բոլոր բոլորների վրա ռադատարի ռեժիմը չխախտելու պահանջով, ուժի կիրառումից հրաժարվելու պահանջով և երկու նախագահների զրույցը պետք է լինի այդ թեմաների շուրջ։ Ադրբեջանը պատմություն ցույց է տվել, որ ադրբեջանական կողմը միշտ պայմանավորվածությունները խախտել է, երբեք չի պահել, հիմա ինչու պիտի հույս ունենանք, որ դրական կլինի։ Չունենանք նման հույս, որովհետև մենք ունենք մի շատ անուս, անկիրթ, իր խոսքին և պայմանագրին դավաճանող հարևան, բազմաթիվ անգամ, շաբաթանք դրան և ինքներս միշտ պատրաստ ենք։